ամենաշատը, որ մեր տանը երբեք ոչ մի բանի կարիք եղել չի, մինչև բլոկադը, նո, առհասարակ բլոկադի ժամանակ էլ պակաս ամեն ինչ հայաթում վարալ է, բայց արդեն բլոկադի վերջին օրերին, որ լրիվ արդեն փակել էր ամեն ինչ, ինձ ես երբեք տենց բանի մասին մտածած չեմ, տնից քիչ երբեք տենց բանի մասին մտածած չեմ, բայց ինչ որ մի կտոր հաց դաժե ուտում, ու մտածում ես, բայց հերիք ա աննա, որպեսզի էմինն էլ օտե տրանա, կամ ես բա խրեկ օտեմ, որ կարող է եկուս տրանա ինի վեճ, որ ուտը խոսքը մենակ պրոստը չոր ցամաք հացի մասին է։ Ու սենց այդ այն վար դու ասում խայմ ես սենց բան, խայմ տարիքի մի հատ եվրոպացի պրոստը իրեն էդի ապրում ա, մտածում ա, սոր ինչ կլուբ քյա, կամ գիտեմ չեմ, սոր իրան հնգերունցին էդ ինչ թեմա շփվե, կապ պահե եւ այլն, ինչ շորավ քինագործի, իսկ ես մտածում եմ տենց բաների մասին։ Մեկ էլ ամենաբարդը վար ելել ա, երևի վար պապաս գիշերի 3 հետ քին ալիս ա ելել փուռ, մի հատ, գիտեմ չեմ, ժամը 3-ին, մի հատ գիշերվա 3-ին, մի հատ ժամը 7-ին առավոտ, գիտեմ չեմ, մի հատ տրենց առաջ կամ այդ ընթացքում, ու պայմանավորվել ես հոպարիս ընտանիքին հետ, որտեղ մունք դե երեք ընտանիք, նու, երեք տարբեր տեղ է, բայց երեք ընտանիք ենք, հոպար ինձ, մայրը, քույրիկիս ընտանիքը, որ պիտի ինչ-որ ձև սնվե ու իրանց հացը պապան այլ միշտ կապուտը ճարելիս, ապահովելիս։